2000 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործի շրջանակներում 2019 թվականի հունիսի 4-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցանք կատարելու Հրազենի գործադրմամբ Զաքար Հովանիսյանին դիտավորությամբ կյանքից զրկելու կասկածանքով ձերբակալվել է 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալի, նույն ինքը շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած Գեղան Պետրոսյանը։ Այս մասին հայտնում են հատուկ քննչական ծառայությունից։ Նախաքննությունը շարունակվում է։ Լրագիրը մի զրուցակիցն է փաստաբան Նորայր Նորիկյանը։ Պարոն Նորիկյան, ձերբակալվել է 2008 թվականի մարտի 1-ի զոհերից մեկի Զաքար Հովանիսյանի սպանության մեջ կասկածվող ոստիկանության գնդապետ Գեղան Պետրոսյանը։ Ինչպես է գնահատում այս փաստը, հաշվի առնելով, որ շատերի գնահատմամբ մարտի 1-ի գործը մտել է փակուղի, սա նոր հնարավորություն է ստեղծում գործի բացահայտման համար։ Այս ձերբակալությունը կարող է շրջադարձային լինել մարտի 1-ի մյուս սպանությունների անմիջական կատարողների և հրաման տվողների շրջանակը պարզելու համար։ Ես կարծում եմ, որ մարտի 1-ի գործը նոր երանգ է ստանում, բովանդակության առումով նոր որակ է ստանում այն առումով, որ մենք մտնում ենք մի փուլ, երբ ունենք կոնկրետ կատարող և կոնկրետ գործողությունների շղթայի մեջ ենք մտնում։ Ես կարծում եմ, սա չափազանց պատասխանատու գործընթաց է, միաժամանակ կարծում եմ, որ հետադարձ չի կարող լինել։ Օրինականության վերականգնման գործընթացում կարմիր գիծ պետք է քաշվի, որ այլևս որևէ մեկը չի կարող օգտվել որևէ բանից։ Եթե մենք բռնել ենք իրավական պետության կառուցումն անշրջելի դարձնելու ճանապարհը, ուրեմն պետք է գնանք այդ ճանապարհով, իսկ մարտի 1-ի անմիջական կատարողների բացահայտումն ու պատասխանատվության ենթարկելը շրջադարձային է։ Ես կարծում եմ, որ սա չափից դուրս լուրջ տեղեկություն է ՀԿՑ-ից, չափից դուրս լուրջ գործընթաց է մեկնարկել, և ես հույս ունեմ, որ այդ տեղեկատվությունը շատ էական նշանակություն կունենա մարտի 1-ի մյուս սպանությունների բացահայտման իմաստով։ Մարտի 1-ի գործով մեղադրյալ Վահագն Հարությունյանին կալանավորելու միջնորդությունը նախորդին մերժվեց, սա ինչպես է գնահատում։ Այս ողջ ընթացքում ես բազմիցս հայտարարել եմ, թե այդ ինչպես է ստացվում, որ Հայաստանում առանձնապես խոշոր հանցագործությունների մեջ մեղադրվող անձինք ոչ միայն խուսափում են քննությունից, այլև ինչ-ինչ հանգամանքներում հայտնվում են Հայաստանի սահմաններից դուրս, ավելին օգտվում են այլ պետության բարեհաճությունից։ Ես կարծում եմ, որ Հայաստանի իրավապահ համակարգում որոշակի փնթիություն կա այս առումով։ Միայն այն հանգամանքը, որ դատարանի կողմից մերժվել է բերված միջնորդությունը կալանավորելու վերաբերյալ, խոսում է մեկ բանի մասին, որ ենթադրաբար դրա համար հիմքեր են եղել։ Ես սա միայն ենթադրում եմ, ծանոթ չեմ բերված ապացույցներին։ Մի բան ակնհայտ է, որ այս գործում պետք է անթերի աշխատանք իրականացվի և ցանկացած գործընթացի հիմքում պետք է դրված լինեն հիմնավոր պատճառաբանություններ, որպեսզի մենք այսպիսի հանգամանքների առջև չկանգնենք։ Այդուհանդերձ մարտի 1-ի գործով Քոչարյանի ազատ արձակումով, գործը սահմանադրական դատարան ուղարկելով, ապա հետ վերցնելով և վերաքննիչ ուղարկելով, ինչ իրավիճակի հետ գործ ունենք։ Իրավացի են մարդիկ, որոնք ասում են, որ առնվազն այս փուլում գործը փակուղում է, քանի դեռ դատական համակարգում լրջագույն փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Իմ կարծիքով մարտի 1-ի գործը դատաիրավական համակարգի համար փորձություն է։ Միաժամանակ թույլ տվեք արձանագրել հետևյալը, որ այս 1 տարվա ընթացքում ընթացող գործընթացների արդյունքում ինձ մոտ ձևավորվել է համոզմունք, որ այս դատաիրավական համակարգն իր ներքին պոտենցիալով չունի անհրաժեշտ որակական բարոյական մարդկային բոլոր այն բաղադրիչները, որոնք անհրաժեշտ են օբյեկտիվ որոշումներ կայացնելու համար։ Քանի դեռ այս մտայնությունն է իշխում դատական իշխանությունում, մենք այս գործի շրջանակներում ունենալու ենք երկակի ստանդարտներ, նույն դատական ակտի վերաբերյալ մեկը մյուսին հակասող որոշումներ։ Այսինքն դատարաններից որոշողները մեկ այլ դատարանի որոշումից տրամագծորեն հակառակ որոշում են կայացրել։ Այս դատաիրավական կազմով մենք չենք հասնելու մարտի 1-ի լիարժեք բացահայտմանը և մեղավորներին ամբողջական պատասխանատվության ենթարկելուն։ Ուստի անհրաժեշտ է ստեղծել բոլոր այն նախադրյալները,
Որպեսզի Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգն ի վիճակի լինի իրականացնել իսկապես արդարադատություն։ Այս կազմով նրանք ի վիճակի չեն այդ խնդիրը լուծել։ Դատական համակարգում իշխանությունների կողմից իրականացվող քայլերը վեթինգի ինստիտուտի ներդրում անցումային արդարադատություն, որքանով կարող են արդյունավետ լինել։ Հեղափոխությունից անցել է 1 տարի, բայց մենք դեռևս խոսում ենք։ Այս 1 տարվա ընթացքում ընդամենը հասարակության տարբեր շերտեր, իրավաբաններ, վերլուծական կենտրոններ խոսում են այս կամ այն գաղափարի մասին։ Սկզբում խոսում էին անցումային արդարադատության մասին, հետո եկավ առանց մեղադրական դատավճռի ապօրինի գույքը բռնագանձելու, ապա նաև վեթինգի գաղափարը։ Չկա որևէ պատրաստի հայեցակարգ, գործուն գործիքակազմ, ճանապարհային քարտեզ, որ ասեն, այս նպատակին հասնելու համար տվյալ գործընթացն ենք իրականացնում։ Ես կարծում եմ, որ ցանկացած գործիք, առավել ևս դրսից բերվող գործիք, պետք է նախ մանրամասն ֆիլտրված, ուսումնասիրված լինի, դրա հիմնավորումները տրված լինեն, հնարավոր ռիսկերը վերլուծված լինեն, որպեսզի մենք կարողանանք ասել, որ այս գործիքակազմը կիրառելու արդյունքում մենք կլուծենք մեր առջև դրված խնդիրները։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ հարց բարձրացնել. վերլուծվել են անցումային արդարադատության իրականացման հնարավոր հետևանքները։ Պատկերացումներ կան, թե չկան։ Եվ ամենակարևոր հարցը, արդյոք գործող գործիքակազմը հնարավորություն չի տալիս լուծել Հայաստանի Հանրապետության առջև դրված խնդիրը։ Տեսեք, հատուկ քնչական ծառայությունն այսօր կոնկրետ արդյունք է արձանագրել, ու դրա համար անցումային արդարադատություն ու վեթինգ պետք չի եկել։ Եթե մենք իսկապես ուզում ենք մեր երկրի առջև ծառացած խնդիրները լուծել և դրա համար ուզում ենք անցումային արդարադատություն ներմուծել, շատ բարի, ներմուծեք, բայց բարի եղեք նաև ճանապարհային քարտեզ ներկայացնել, հայեցակարգ մշակել, մոդել մշակել։ Դուք եք այսօր տիրապետում վարչական օրենսդիր գործադիր լծակներին, հետևաբար դուք եք կրում դրա պատասխանատվությունը։ Եթե դուք այդպիսի մոդել եք առաջարկում խնդիրը լուծելու համար, պարտավոր եք ցույց տալ դրա իրականացման ժամանակացույցը, մեթոդները։ Վեթինգից հետո Հայաստանում իսկապես ունենալու ենք արդար դատական համակարգ, արդյոք լուծվելու են դատական իշխանության ներսում գոյություն ունեցող խնդիրները, դատական իշխանության սոցիալ-կենցաղային խնդիրները։ Ես անկեղծ ասած վեթինգի գաղափարին դեմ չեմ, ես գտնում եմ, որ այո, դա մի միջոց է, որը հնարավորություն կտա առողջացնել դատական համակարգը։ Ես հորդորում եմ լավ դատավորներին չվախենալ վեթինգից, եթե դու իսկապես վախենալու ոչինչ չունես, եթե իսկապես մաքուր ես քո գործելակերպով և ներքին անաչառությամբ վստահ ես, որ համապատասխանում ես դատավորի բարձր առաքելությանը, եղբայր, անցիր այդ ճանապարով։ Ես վստահ եմ, որ այդ վեթինգ անցած դատավորների կողմից հրապարակվող դատական ակտերը հետագայում ավելի մեծ հեղինակություն կունենան։ Իսկ այն մարդիկ, որոնք վախենում են վեթինգից, բնականաբար նրանք անելիք չունեն դատական համակարգում։ Շատ դատավորներ շփոթում են և կարծում, որ վեթինգ նշանակում է իրենց մասնագիտական կարողությունների ստուգում։ Ես չեմ կարծում, որ պետք է այդպիսի ընկալում ձևավորվի։ Ճիշտ հակառակը, բացարձակապես որևէ դատավորի մասնագիտական կարողությունները կասկածի տակ չեն դրվում։ Նաև պետք է գիտակցենք, որ վեթինգը ֆիլտրման, զտման, գնահատման մի պրոցես է, և եթե մարդն իսկապես վախենալու որևէ բան չունի, ապա բրավո վեթինգ անցած դատավորին։ Վաղվա մեր պատկերացրած դատարանը ղեկավարելու են, արդարադատություն իրականացնելու են վեթինգ անցած դատավորները, իսկ ովքեր չեն համապատասխանելու, բնականաբար անելիք չունեն դատական համակարգում։ Իսկ ինչ վերաբերում է անցումային արդարադատությանը, թող մի հատ լավ մտածեն, նորից վերլուծեն, բոլոր հնարավոր ռիսկերը հաշվի առնեն։ Մենք մտնելու ենք մի դաշտ անկանխատեսելի ելքով։ Մենք չենք իմանալու, ինչ ոլորտ ենք մտնելու, ինչ ոլորտ ենք ուսումնասիրելու, ովքեր են իրականացնելու, ինչ լիազորություններով, ինչ ֆինանսավորմամբ, ինչպիսի արդյունքներով, ինչ որոշումներ են կայացվելու, այդ որոշումները բողոքարկվելու են թե ոչ, եթե այո, ապա որտեղ։ Սա մի լուրջ ցիկլ է, որտեղից ենք սկսելու և իրականացնելու այդ անցումային արդարադատությունը, որքան ժամանակով ենք այն իրականացնելու։ Կոնկրետ պետք է ժամկետ ֆիքսել, թե մինչև երբ է տևելու այդ անցումային արդարադատությունը և ամենակարևորը, այդ անցումային արդարադատությունից հետո մենք ինչ արդյունք ենք ստանալու։ Նյութի աղբյուր, լրագիր AM.